տարբեր անուններ են քննարկվում։ Ձեր սիրած ու չսիրած անուններ են քննարկվում։ Բայց ի վերջո համաձայնություն կգոյանա, թե ով կլինի, ում անձի շուրջ կգոյանա։ Սա արդեն երկրորդ կարծես փուլը լինի։ Հիմա մենք ժողովրդին արտնացնելու գործընթացի մեջ ենք։ Երեք տեսակ ինչ զգացմունքային մեծ հեղեղ կար ուղղակի, և դա պետք է ճիշտ ուղղորդել։ Այսօր վաղը, մյուս օրը գործնական քայլերի օրերն են։ Անունները, որոնք շրջանառվում են, քաղաքական ո՞ր ուժերից են, ինչ որ բանավոր է պայմանավորվում։ Հնարավոր է քաղաքական ուժերից չլինեն։ Բացառում եք, որ Ռոբերտ Քոչարյանի անձը կքննարկվի թե քննարկվի։ Փայլակ ջան, բացառում եմ, չէ, այդպիսի հարց չկա հրապարակում։ Մարդիկ ստեղծեցին այդ միֆը։ Ես, Ռոբերտ Քոչարյան, ձեզ ասեմ, երկրորդ նախագահին կյանքումս մի անգամ եմ հանդիպել, 2001 թվականին Սևանի թերակղզում, երբ վեհապարի հետ այցելել են Վազգենյան դպրոց, ընդամենը 5 րոպե։ Կարման Թաթոյանի անունը, նրա անվանումը հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է։